Kendisine doğup çok memnun olayım. Şahar merçinin profesörü. Նախև առաջ ուզում եմ շնորհակալական խոսք հայտնել բոլոր այրենատիստերին, ովքեր որ մինչև այսօր միացել են այս պայքարին, ես ոսանցերով, թե ինչ-ինչ պատճառներով որ չեն կարողացել մասնակցել, կապ չունի, շնորհակալությունս հայտնում եմ բոլորին մեր բոլորի անունից, և կոչս հետևյալն է, սիրելի այրենատիստներ, բազմաթիվ մարդիկ, երբ որ գրում են կոմենտարիաներում, ոսանցերում, թե իբր թե մենք այս կամ են տարբեր ուժերի աջակցում ենք կամ որևիցե մի բան ենք անում, հիմա խոսքս բոլորին պատասխանում եմ իմ խոսքով. Եթե որևիցե մեկը դուրս կգա և կպայքարի մեր երեխաների համար, 50-ից ավել կազմակերպություն չի կարող աջակցել այս կամ այն ուժի, թող իզուր հերուրանքներ չտարածեն, այդ մանկամիտ ձևով, ոնց որ իրենց նախարարություններն են փորձում կառավարեն, նման ձևով թող մեր ժողովրդի մեր ազգի մեջ նման բաներ չմտցնեն։ Եվ երկու տողով Արայիկի վերաբերյալ բան ունեմ կարդալու, սիրելի այրենատիստներ, խոսքս ուղում եմ քեզ, Արայիկ, խեղճ ու կրակ Արայիկը Գյումրուց քայլեց մինչև Երևան, գավազանը ձեռքին բռնած ու Նիկոլի կողքին կարճած, ճանապարհը շատ երկար էր, վախենում էր տեղ չհասներ, բայց ծնվել էր լավ աստղի տակ ու աթոռներ նա երազել, այսպես ահա նա տեղ հասավ ու աթոռին ազատ թռվեց, բայց գործ չարեց, ինչին էր պետք, չէ որ դրա խելքը չուներ, մտադիր էր և այլասերել մշակույթը ապականել, իսկ դպրոցը ոչնչացնել ու սորոսական դարձնել, հայ ժողովուրդ, արագ շարժվի, բուրսարի թմբից արթնացի, ժամանակը գնահատի, ազգայինը դու շուտ փրկի։ Արայիկ, դու խելք չունես, ու խիղճ չունես, ազգայինից ոչինչ չունես, պարտավոր ես շուտ հեռանալ, աղբամանում հանդիստ մնալ։ Արայիկ, քեզ մեր կոչը հետևյալն է, լոպե առաջ ազատիր ես աթոռը, ձեր մոտ չի ստացվելու, մեր թասիբով ժողովրդին կոտրել, մեր նման մարդկանց կոտրել, մեր տեսակը վախեցող տեսակ չի, ինչքան կուզենակ, խոսքս ուղում եմ իրան ու իրան նման մտածողներին, ինչքան կկամենակ, ցանկացած քայլի գնացեք մեր պայքարը անկոտրունա լինելու միջև վերջ, իսկ որ հիմա փորձում եք տարբեր ձևերով հետ կանգնել ձեր ասացից, կամ դու քո գործին չես տիրապետում գրքերի հետ կապված, որ ասում ես դա ազգային գրադարանինն է պատասխանում ես, ազգային գրադարանը քեզ է պատկանում, տղա ջան, հասկացի, լոպե առաջ աթոռիցդ ազատվի, մի կարճի դրա վրա, դա մեր երկրորդն էլ, եթե կոնվենցիաներն ընդունում եք, ընդունել ես, որ տանես դնես ձեր տունը, ուրախանաս այդ կոնվենցիաներով, բնականաբար ընդունել ես, բոլորն էլ հնարավոր են մեր ժողովուրդը, բացեն նայեն, կարդան, ծանոթանան, գետերին համապատասխան ձևով իմանան, ինչի համար այդ ամեն ինչ ընդունվում, կարճ ասած, քեզ ու քո սորոսական թիմին վերաբերվում, Արայիկ, ձեր մոտ չի ստացվելու մեր կամքը կոտրել, մեր պես տղեջին կոտրել, ոնց որ մեր ավակ սերուն տեղնեն հարգելի ժողովուրդ կռիվ տվել պատերազմի ժամանակ թուրքի դեմ, սա էլ հիմա մենք կռվում ենք մեր ներքին թշնամու դեմ, խնդրում եմ ու կոչով դիմում եմ բոլոր մեր այրենատիստներ, ոտքի ելեք մեր պայքարը մեր երեխաների համար, թող չքաղաքականացնեն, սիրում եմ բոլոր